Մի քանի օրից Հայաստանում հանրային սննդի կետեր, հյուրանոցներ, մարզասրահներ, համերգասրահներ և մշակութային այլ վայրեր քաղաքացիների մուտքը միայն պատվաստման հավաստագրով կամ ՊՇՌ թեստի բացասական արդյունքով կթույլատրվի։ Առողջապահության նախարարի հրամանը ուժի մեջ է մտնում հունվարի 22-ին։ Այդ օրը Արամ Խաչատրյան համերգասրահում սպասվում է գերմանացի հայտնի թավջութակահար Դանիել Մյուլլեր շոթի համերգը։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հանրային կապերի գլխավոր մասնագետ Աստղիկ Դալաքյանն ասում է, սպասում էին, որ բոլոր տոմսերը կսպառվեն, սակայն նոր հրամանից հետո տոմսեր գնաց շատ քաղաքացիներ զանգում, գրում են, որ չունեն պատվաստման հավաստագիր, համերգից առաջ էլ չեն ցանկանում թեստ հանձնել։ Որոշները արդեն սկսել են վերադարձնել տոմսերը։ Այս երևույթի ձեռնով հասկանում ենք, որ կլինեն մարդիկ, ովքեր կուզեն այցելել համերգի, սակայն չեն այցելի, արդեն հետագայում չեն գնի, ուղակի տոմսը չեն գնի։ Տեսնենք դեռևս 22-ը առջևում է և կհասկանանք արդեն տեխնիկապես ինչ խնդիրների առջև կարող ենք կանգնել։ Եթե տնտեսվարողները չպահպանեն կանոնները, ապա առաջին անգամ կտուգանվեն 100-ից 300 000 դրամով, կրկնվելու դեպքում մինչև 500 000 դրամով։ Խստացումները նախաձեռնած առողջապահության ոլորտի պատասխանատուները կարծում են, որ այսպես կմեղմացնեն COVID-ի նոր ալիքները։ Եթե մենք դա չիրականացնենք, մենք ունենանք հետագայում, նայեք, հաշվի առեք, որ օմիկրոնը շատ ավելի արագ է տարածվում, նշեցի դելտայից 5 անգամ ավելին։ Այսինքն մեր երկիրը հիմա նախապատրաստվում է, ու մենք շատ ժամանակին ու տեղին ենք իրականացել, որովհետև մենք փաստորեն հրամանի հաստատումի հաստատմանը զուգահեռ արդեն հայտնաբերեցինք օմիկրոն շտամը։ Այսինքն մենք տվել ենք հնարավորություն այդ շտամի տեմպերը կանխելու համար։ Նոր խստացումներն այսօրերին ամենաքննարկվող թեմաներից մեկն են։ Արդյոք, օրինակ, մինչև 10,000 հանդիսատես տեղավորող մարզահամերգային համալիրը կարող է պատշաճ վերահսկողություն իրականացնել։ Համալիրի տնօրենն ասում է, իրենք ծառայությունների մատուցման պայմանագրում ավելացրել են ևս մեկ կետ, համաձայն որի համերգը կազմակերպող ընկերությունը պարտավորվում է ինքը ստուգել քաղաքացիների QR կոդերի առկայությունը, դրանց չլինելու դեպքում այդ ընկերությունն է պատասխանատվություն կրելու։ Պայմանագրերի մեջ միշտ լինում են որոշակի պարտավորություններ կազմակերպողների վրա։ Այսուհետև այս նոր փոփոխությունները նույնպես կընդգրկվեն պայմանագրերի մեջ և յուրաքանչյուր կազմակերպիչ, որը որևիցե մեծ միջոցառում է անում մարզահամերգային համալիրում, պարտավոր կլինի բոլոր օրենքի սահմաններում, հա, հետևել, որ QR կոդերը ստուգվեն, տեստերը ստուգվեն եւ այլն, բոլոր սահմանափակումները նորմալ կիրառում են և ստուգում են։ Պայմանագրի մեջ այդ կետը լինելու է և պատասխանատվությունը իրենց վրա է։ Եթե մեր կողմից ինչ-որ աջակցության խնդիր լինի և նրանք դիմեն, ասենք կարող եք այս կամ այն հարցով աջակցեք, իհարկե մեր ուժերի սահմաններում մենք կանենք ամեն ինչ։ Մարտին մարզահամերգային համալիրում սպասվում է ռուս ռեփերներից մեկի մենահամերգը։ Համերգի կազմակերպիչ Prime Production-ի հիմնադիր Էդգար Հոկտանյանն ասում է, դեռ չեն պատկերացնում վերահսկման ողջ գործընթացը։ Տոմսերը գնողներին միայն տեղեկացնում են, որ մուտքը համապատասխան հավաստագրերով պետք է լինի։ Հոկտանյանը կարծում է, որ համերգի մասնակիցների թիվը կնվազի, ոչ հազարավոր, բայց մի քանի 100 քաղաքացու են ունում հարսանիքներ հյուրընկալող ռեստորանները։ Այստեղ ևս նոր կարգավորումների վերաբերյալ պատկերացումները դեռ մշուշոտ են։ Մայրաքաղաքից դուրս գտնվող ռեստորաններից մեկում տաղավարները այգում են, ոչ թե մեկ մուտք է, այլ մի քանիսը։ Արդյոք բաց տարածքում յուրաքանչյուր մուտքի մոտ պետք է հսկիչ կանգնի, եթե հյուրերից ոմանք չունենան հավաստագիր, ինչ պետք է անի տնտեսվարողը։ Ռեստորանի սեփականատեր Պետրոս Ղարագյոզյանն ասում է, նախապես հարսանիքի կազմակերպիչներին տեղեկացնելու են պայմանները, թեև կարծում է, հնարավոր չի լինի ամբողջովին վերահսկել։ Իհարկե չենք կարող 100% անհսկենք, բայց փորձելու ենք ամեն դեպքում, որ պահենք օրենքը։ Տնտեսվարողները կարծում են, COVID-ի հետևանքով տուժած ու դեռ չվերականգնված հանրային սննդի ոլորտը մեծ վնասներ կկրի, հաճախորդների թիվը կնվազի։ Ասում են, կարգավորումները սահմանելուց առաջ դրանք պետք է քննարկվեն հենց ոլորտի ներկայացուցիչների հետ։ Ընդգծում են, որ այս խստացումներին պետք է աստիճանաբար անցում կատարվեր, որպեսզի բիզնեսը ևս պատրաստվեր։ Իսկ առողջապահության նախարարությունում մատնացույց են անում հանրային շահը և շատ արագ տարածվող նոր օմիկրոն շտամը. Thank you.